այդտեղ փչելու գործիքը։ Ես պատրաստություններ եմ տեսնում աշխատելու, սիրելի հետևորդներ ջան։ Այս ամեն ինչը պատրաստ եմ։ Տեսն եմ բերել, մոդիկացրել եմ։ Այս 5 լիտրը ջուր եմ լցրել։ Էս այդ դեղը, էսա քոթ կբերեմ, որ նստի։ Էս քոթուկը, էս ինձ այն կռնիցը լորելով բերի։ Էս մի կուռը արև ա, էլի մի կուռը դեռ շվաք ա։ Էս էլ ուզեի գործս էս մի կռանն անեմ։ Ինչ անում։ Ես իմ տեղը դզեմ, հետո նստիմ։ Այ, էս ինչ լավ արևկող տեղ ա, բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Այսօր փետրվարի 21-ն ա, բայց մեր կշտին պլպլան արև ա դուրս եկել, ոնց որ թե գարուն քլի։ Աշխատանքից եկել եմ, օրը շաբաթ ա, դեռ մի հետ էլ դիմ գնալ, երկրորդ սմեն էլ դիմ գնալ։ Ժամի 11-ն ա եկել, ասի, էլ կոֆե, մոֆե, կա ոչ։ Կա ոչ, կա ոչ, այ ոչ փուչ։ Հա։ Դե իհարկե կա կատակ եմ անում, սիրելի հետևորդներ ջան, բայց գործի թունդ վախտն ա եկել։ Էս ապարատը ուղղակի իմ փրկությունն ա։ Ինքը 17 լիտրանոց ա, թե 18, հիշում էլ չեմ այ, բայց էս, հա, էլի, 17 կամ 18, դա այդքան էական չի, կարևորն էն ա, էս թավուր լավ գործիքն ունեմ։ Ինքը էլեկտրական ա, ուղիղ մի տարի ա, ինքը հանգստի մեջ էր։ Հիմա արդեն աշկար եմ արել, որ արդեն սա ինձ անընդհատ պետք կտի գալ։ Առաջի սրսկումը, որ անում եմ, դա էս Բարդովի լուծույթն ա, սիրելի հետևորդներ ջան։ Քշելքն էլ եմ բերել, մի քիչ ընդի կուխնում ու պատրաստություննի տե, հա։ Մին ուզեի կոֆե խմեմ, բան, ման, ընդյան ձեր հետ խոսիմ, ասեմ, սոր ինչ դիմ անել, ինչ չդիմ անել, հետո ասի, չէ, Անուշ աղջիկ, ժամանակը թռչում ա, րոպե չկա։ Մանավանդ, որ մնել դիմ գործի գնալ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, էս տեղը, որ մենք սրան կիրուժանգար ենք ասում, էս գրամնով քշերքն ա։ Բալկոնի էս ծերին էլ նստել եմ, դե հա լավ, ճամփյանցկենով գնացողին էլ կտենամ, արև բայլուս կանենք, հետաքրքիր կդառնա, թե հիմի ում կթվա, թե մենակ եմ խոսում, թե հելե ձեր հետ եմ խոսում, էդ էլ չի էական։ Ի հա, այսենց։ Տոպրակի վերևը կտրեցի, մին ուզեի կես անեմ, դե էս 20 լիտրի ա, էս կիրուժանգարը։ Հա, ասի կես անեմ, քշերքն էլ վի կալա, մտամ թե որ ստի կես անեմ, բայց էդ միտքս փոխեցի։ Չէ, բայց մի քաշեմ էլի, հլա տենամ։ Ընդի հլե մտահան արի թե քաշեմ։ 800 գրամի առել եմ։ Հլա տենամ քաշեմ էլի, доверяй, но проверяй։ Միացնեմ քշերքս, սպասեմ զրոյեքերի վրա գա, ահա։ Գարունք վարևը հարսիս, աշունք վարևը աղջկանս։ Ես դրանից վախում չեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն, լավ ա, շատ լավ ա, 800 գրամ ա, սիրելի հետևորդներ ջան, շատ լավ ա։ Ասեմ, որ քշերքն ու տարբերություն ա ալում, ասենք պատահել ա, որ խանութից մի բան եմ առել, հետո հետաքրքրել ասել եմ, լա տենամ էդ доверяй, но проверяй պահերով էլի, լա տենամ ճիշտ ա, ճիշտ չի։ Հետո հասկացել եմ, որ քշերքն ու տարբերություն ա։ Էս վեդրոն լվացած, պլպլալ է, ահա, մաքուր ջուր եմ լցրել, ստի որ արևն իմ աչքերը ծակում ա, ես կարող չեմ էլի շատ գլուխս վիր քաշեմ, ես իմ գործին անցկենամ, համ գործ կանեմ, համ զրույց կանեմ ձեր հետ, կասեմ, թե էս ինչ եմ անում, էս ինչի համար ա, մանավանդ որ շատ-շատ հարցեր ա ելել, էդ հարցերին էլ ինչքան որ գիտեմ, կպատասխանեմ։ Ահա։ Երեկ էլ էր լավ արևային, դե սոր շաբաթ ա, երեկ ուրբաթ էր, որ գործից եկա, ռգնաթ եմ, քամին փչեր, արև էլ կար, ասի, էս ռիսկ անեմ, էս տեղը փչեմ, չփչեմ, հետո էդ ռիսկի չդիմեցի, քանի որ սա էն բանն ա, էս լա լցնեմ, այ, քամին տանի ոչ, էս պահին Հանգիստ է, քամի չկա։ Այս դեղը, որ բաց ենք անում 24 ժամ, իր ունակությունին պահում է։ Էս ամին էս որ բաց անեմ, հետո ավելի մանրամասը կասեմ, էլի։ Ահա։ Մին էս կարևոր պահը անեմ։ Էս տոպրակն էլ բանի մենի կուրն արդեն, էս մեզ պետքը չի։ Կաթը բերող մարդկերքն են, դե հազրից եմ անում, էս տեսնեմ, խոսքով էդ էլ, դե, հա, մի հատ էլ, էդ դեղ ցանետա ճղկնեց, մինը բերեմ, էս տեղը խառնեմ, մինչև է լուծվի։ Էսքան տարի, որ էս դեղ եմ փչել, էս վերջին 2 տարին էս չկար, որ սենց փոշի ա, պատրաստի լուծույթ էր ջրով բաց արած, թունդ, էն եմ բերել, անմիջապես ջուրը լցրել, մեջը լցրել, շատ հեշտ եմ ելել։ Հիմի մի քիչ կդժվարանամ։ Հիմի մի հատ էլ ջուղ կբերեմ ու գամ։ Ինչ ակլոր։ Ջուղ կչի բերի, սիրել հետևորդներ ջան, էս ձևի փետ եմ բերել, սրանով մի տկնահան խառնել դիմ։ Էս այս հետ դի խառնվիլ։ Դե նորը ասի էլի, որ գնում եմ էս դեղն առնում, հետո դրանից էդը արև, քամի, էդ էլ կիսատեր, երեկ չառաջ օրն էլ անձրև եկավ, էդ վերջը ռգնաթե եկավ, շատ ուրախ էի, մի լավ անձրև եկավ, էս ինչ մածուցիկ բան ա, ինձ թվում ա հեշտ կխառնվի, հա, էդ անձրևը որ եկավ, էն ա իսկականն էր, էն որ ասում ա մերեց, մերեց։ Գնան չի Նատալի արդեն ստինդի, դե լավ ա որ անձրև գա, ոնց որ ձինն ա կարևոր, թենց էլ անձրևն ա կարևոր, որ ծառի ջանը փափկի էլի, բողբոջնին դուս գան։ Հա։ Ուրեմն, սիրել հետևորդներ ջան, ինձ թվում ա ստի ինքը որ լցրի ջրիցը բան այլել։ Պետք ա անընդհատ խառնեմ։ Էդ ա դե հենց, սիրելի հետևորդներ ջան, էս գործին ա մի խոսքով։ Հա, հետո որ անձրևային էր, նենց ստացվեց, որ զանգ ստացա, հետո տեղ գնացի։ Մի շատ կարևոր գործով տեղ գնացի։ Պետք էր էլի, էդ մասին հմի ուզում չեմ էդ զրիցն անեմ, որ վախտը գա էդ զրիցն էլ կանեմ։ Ասի նկարահանումնի կատարեմ բան, իմ համագյուղացու տուն էի գնացել մի կարևոր գործով, հետո էդ նկարահանումնին ճիշտ ա արի, բայց հետո որոշ հարցերով ձախողվեց, քանի որ օպերատորի դերում ես չէի, էդ տան տղեն էր, ճիշտ ա բացատրել էի, որ տես աղցիկը ոնց պհի բան, մի քիչ ափսոսում եմ, լավ նկարահանումներ էր կատարվել, բայց թե ոնց էր ելել, դե տղարեխ ա էլի, մատը էդ տես աղցիկի, էդ կամերայի առաջին անընդհատ երևում էր։ Ես կիսով չափ էի երևում, մի քիչ մոնտաժային աշխատանքների վրա ուզեցի դզմզատեմ, բան դզեմ, փչեմ, սենց ստացվի էլի, բայց թե չէ, հնար չէ լավ։ Մի խոսքով, անձրևն էլ էի նկարել, բան, դե գիտեի, որ գնալ դիմ զանգ էին տվել, կանչել։ Մի խոսքով եկան ինձ ավտով տարան, էդ թեման ուրիշ վաղտ կասեմ, էս ուր եք եկել, խեր էլի, լա գնացեք։ Հա, էս ահագին խառնվեց, սիրելի հետևորդներ ջան, բան էլ եմ բերել, դիմակ էլ եմ բերել, դիմակ։ Կորոնայի թվերից տեսը, սաղիս տներումն էլ կլի, քշ, գնացեք լա, քշ, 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 քշա։ Հավերիս բաց եմ թողել, որ ռաուդը շուտ գործի գնացի եկա, նույնիսկ այն սիրուն արևածագն էլ չի նկարեցի, խատ ա տե էլի ասի, գնամ գործի կգամ, հետո վլոգ կանեմ։ Պատրաստի վլոգ չունիմ, էս վլոգը տիմ սոր հենց անեմ, որ էս ընթացքում համ գործ անեմ, համ վլոգս նկարում եմ դե իմ և ձեր համար, սիրելի հետևորդներ ջան, որ հասցնեմ, սոր շաբաթա ձեզ հասցնեմ։ Երկրորդ հերթին որ գնամ գործի տեղիցը, այս վլոգը կտեղադրեմ պահալում, որ կարում եմ մի 5 րոպե դրան տրամադրեմ, էլի։ Էն կապույտ դիմակնին, դե գիտեք, էն ինչքան առնեինք, դաստենով, առնեինք ու առնեինք, կարեինք ոչ թե դա դրա հետ համակերպվինք, բայց դե դա ջար չկար, էլի։ Է, հա, Թումանյանը ճիշտ էր ասել, էլի, վատն էլ է միշտ հիշվում անվերջ, անեծք նրա չար գործին։ Այդ կորոնան, այդ ասաղս էլ ասեինք, որ անովիա, անովիա, այս ժողովրդի հախիցը գալիս են, կտորում են այս ժողովրդին։ Վերջը մի քիչ կոպիտ հնչեց։ Էն իմ որչակի ձայններ։ Հա, չէ, ոնց որ հանգիստ են իմ կես նստի են, մասերի են բաժանվել, խմբերի են բաժանվել, ամեն որչակ մի 10 մարիա իրանով արել, ստինդի կուճկա-կուճկա, կուճուճ են անում, մրածում են։ Հա, վերջը սիրելի հետևորդներ ջան, շատ կորուստներ ելան, շատ մեծահասակներ մահացան, ջահելներ էլ, մի խոսքով, վատն էլ հիշվեց այս գործից վրա, այս դիմակի պահով, ձեր տներումն էլ կլի այս դիմակնուց դեռ մնացած, այս բերել եմ, որ կապեմ, բայց թե գիտեմ ոչ։ Քշա, քշ, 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 այ պատոշնի։ Հա, վերջը։ Մի խոսքով, էս էդ տոպրակի մեջ կգցեմ հլա, եթե կտենամ, պահը կգա, էս դիմակը կդնեմ։ Ընդհանուր առմամբ, էս տեղը թունավոր չի, սիրելի հետևորդներ ջան, լա ետ խառնեմ։ Ոնց որ թե փափկել ա։ Ասմա ջանը փափկել ա, է։ Ոնց որ թե Միսրա ջանը փափկել ա։ Հա, էլի, որ փետը պտտում եմ, դե մառնող բան չեմ տենում։ Էս էլ սհենց։ Որտի խոսքս կիսատ մնաց։ Հա, մի խոսքով ասի, դե, էս որ 20 լիտրի, այս էլ 18 լիտրանոց, 17 թե 18, թե 10 էլի, դե էական չի։ Հա, 20 լիտրի վիր եմ կալել, ընդհանրապես, շորթի միջին սենց ավելի իմաստուն մարդիկ, սենց ասեմ, փորձառու մարդիկ, դե մին մնու հետ որ զրից ենք անում բան, ման, ասում ենք, որ դե 20 լիտրի որ վիր ենք ունում, 18 լիտրը ջրով բաց ենք անում, այսինքն ոչ դեղերին ենք դավերիա անում, հա, ես ինչ գիտեմ, ժողովրդի մեջը դե հենց ա մտել, դե հենց են անում, ես էլ եմ դե հենց անում, 20 լիտրի վիր եմ կալել, 18 լիտրը ջրով բաց կանեմ, թե խի ուզեի կես անեմ, որ է, այսքան ծանդրը, դե ծանդրն ալում էլի, համ գործ եմ անում, համ հետս պտիտ եմ ածում, դրա համար, բայց թե չէ, միանգամից էտա բաց արի։ Սիրելի հետևորդներ ջան, երեկ որ ուզեի էս տեղը փչեմ, հետո քամին խնգարեց, գործից եկա ուրբաթ օրով, ասի Անուշ աղջիկ, գնում ա ժամանակը, գարունքը մոտիկանում ա, դռները բացեք, գարուն է գալիս, հա, ասի էս տեղը սարքեմ, բան, էտա դե քամին կտրվեց, ոչ, ես էլ ռիսկի չի դիմեցի, չնայած միշտ ասվում ա, չէ, որ ռիսկը գործի կեսն ա, բայց թե նայած, ինչ վախտ էլի, դրան էլ ժամը պատարակ կա էլի, խո ամեն հավա, ամեն տեղ էլ ռիսկը գործի կեսը չի լինում։ Պատկերացրեք, բաց է արել տեղը, էս էլ 24 ժամ ա իրա ունակությունը, հետո քամի եմ ասում ու կտրվում չէ։ Ես կարայի քամու հետ կռիվ անեմ, չէ, կարալ չէի։ Մի պլպլան արև ա դուս եկել, ամպեր էլ չկան, երկինքը կապույտ, զլզլում ա։ Հա։ Մի քիչ էլ մլոլ անեմ, որ էս մի լավ փափկի, չնայած էլ դիմ ջուր լցնել, էս 5 լիտր ջրով եմ բաց արել։ Հա։ Դե հենց, էս մի ամենակարևոր բանն ա, որ պետք ա ես սոր անեմ, էլի, քանի դեռ բողբոջը պուճուր ա, ճիշտ ա, ես էն օրը, որ խնձորքին էտեի, էս նեքի խնձորին, ասի, որ բողբոջումը շուլալված ա, հա, բայց թե դեռ էն վախտն ա, որ ինքը դեռ փակ ա, էլի, էս տեղը իսկական վախտն ա, որ փչենք, սրսկենք, էս տեղը պահպանում ա ամեն տեսակ ցավուցեցից, համ արևի ճառագայթներից ա պահպանում, համ կրծող միջատներից, տզերից, անտեսանելի միջատներից ու անտեսանելի տզերից։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, հա, մինչևը որ ստե էս ջանը կքաշե, մի կարևոր բան էլ ասեմ, քանի մտահան չեմ արել։ Երեսս տքացա, վառվում ա, Սենց շորիս էլ որ ձեռ եմ տալի, ոնց որ թեժ պեչի կողքին, էն էլ փետի պեչի կողքին նստած արդեն վառում ա ծնկներս, որ շորս թքացել ա արևիցը։ Իմ սիրելի հետևորդուհի Մարինան ինձ գրել ա, խնդրել ա, որ այստեղի մասին ասեմ, էս կանանց կենա, որ ձենս լավ լսվի։ Հա։ Սիրելի Մարինա ջան, շնորհակալություն ինձ հետևելու համար, շնորհակալություն քո տված հարցի համար։ Ես ինձ շատ լավ եմ զգում, որ ձեզ հետաքրքրում ա իմ աշխատանքը, հատկապես այս տիպի աշխատանքները։ Ընդհանրապես կանանց մեծամասամբ հետաքրքրում ա խոհանոցը, ուտելիք պատրաստելը եւ այլն, եւ այլն։ Մի խոսքով, ասվում ա, չէ, որ կինը պիտի խոհանոցում լինի, բայց թե գիտեք, որ ես համ խոհանոցում եմ, համ էլ ամենուր։ Ես այստեղ եմ, այստեղ եւ ամենուր։ Հա։ Վայ, միտս մի բան ընկավ, էս ասեմ, նոր Մարինայի հարցին պատասխանեմ։ Ուրեմն, Ռոստամ եւ Զոհրաբ կինոն կհիշեք, տեսել եք, չէ, սիրելի հետևորդներ ջան, ով չի հասցրել տենա, Ռոստամ եւ Զոհրաբը շատ իմաստալից կինո ա, ոչ թե մի հետ եմ տեհել, այլ հազար ու մի հետ եմ տեհել։ Հետո մի որ ասի, ես այստեղ եմ եւ ամենուր, հիշեցի, որ օրինակ Ստան են գալիս ա, չէ, կերպարանափոխված, մին սարդ ա դառնում, մին մի բան ա դառնում, մին քամի ա դառնում, մին կռիս ա դառնում, մին էլ օգմին ա դառնում, բայց թե ուզում ա վխացնե էլի Ռոստամին, հա, դե նա էլ ուժեղ մարդիկն եղ, զորավար, հա, վախում չէ էլի Ստան են, ինչ ա որ մենք վախինք։ Էլ էդ մի բան հիշեցի, էդ էլ ասեմ էլի, դե խոսքը խոսք ա բերում, գիտեք։ Իմ լուսահոգի պապան ասեր, սատանան այնքան սարսափելի չէ, որքան որ մենք պատկերացնում ենք։ Հա, սիրելի հետևորդներ ջան, հենց որ ոչ մի բանից պետք չի վախինք, էլի։ Ինչ ուզեր ասես Ստան են Ռոստամին, որ ամեն տարբեր կերպարանքներով իրանը ներկայաներ, որ մտամ թե վխացնե, հա, որ մնել հայտնվեց սարդի կերպարով, հետո սկսեց սարդը խոսիլը, սարդը էր, թե լե կրչանգ էր, ինչ էր, հա, հա, որ խոսեց, Ռոստամն ասավ, «Ստի ես», նա էլ պատասխանում, «Այո, այո, ես այստեղ եմ եւ ամենուր»։ Մի որ այդ խոսքն ասի, որտի միտս ընկավ։ Ընդհանրապես, սիրելի հետևորդներ ջան, մեր ողջ կյանքի ընթացքում սկսած, որ մենք գնում ենք մանկապարտեզ, այն պահից, որ մեր ուղեղն սկսում է աշխատել որպես մարդ, այն ինչ որ մենք սովորում ենք, մեր ուղեղի ծալքերում դա դաջվում է, տպվում է, պեչատվում է։ Հետո ինչ որ մի ժամանակ, մի խոսքի ընթացքում, մի զրույցի վախտ, այդ հիշողությունը, սենց ասեմ էլի, աբնովի տալում, թարմանում է մեր ուղեղի ծալքերից, մեր այդ կյանքի իմացած բաները թարմանում է, մենք վեր ենք հիշում, եւ հենց դա էլ կոչվում է հիշողություն, սիրելի հետևորդներ ջան։ Այս լավ պայծառ արև օրով, որ փետրվարի 21-ն ա, օրը շաբաթ, հանգստյան օր ա, շատերը տանն եք, երևի շատ եք քնել, նոր կլիգվի կենալիս։ Այ Մարինա ջան, քո այս հարցի վրա տեհար ես, ինչ շատ լավ-լավ զրույցնի արինք, այն որ ասում ա, կենաց են խմում, հետո կենացի վրա մի ձևի շատ զրույցնի ալում, կենացը երկարում ա, հա մի տոշնի տե հենց է լավ։ Հա, կարևորն է նա լավ բաներ հիշեցինք, լավ զրույցնի արինք։ Հետո, սիրելի հետևորդներ ջան, ես որ էլի պետք ա գնամ աշխատանքի, պետք ա մի քիչ խտատիմ։ Այսօր խոմովտու ա։ Հա, խոմովտու ա, դե հիմի խամա թե խասա, մենք մեր գործին անցկենանք, սիրելի հետևորդներ ջան։ Հա, այն որտի մնացինք, լասեք։ Մարինա ջան, իմ սիրելի հետևորդուհի ջան, ինձ միշտ ռուսերեն եք գրում։ Ռուսերենից լավ եմ, փառք Աստծո, հասկանում եմ, բացի այդ էլ այնտեղ Google-ի թարգմանելու տեղ կա, սեղմում եմ հայերեն թարգմանում ա, բայց թե ես Google-ին դիմում եմ այն դեպքում, երբ որ ինչ-որ մի բառը չեմ հասկանում, օրինակ, հետևորդներ ունեմ Իրանից, դե որ խոսքը եկավ, էդ էլ ասեմ, էլի, սիրելի հետևորդներ ջան, Իրանից հետևորդ ունեմ, չգիտեմ, կին է թե տղամարդ, իրենց լեզվով է գրում, երևի գրառումների բաժնում ձեզ հանդիպած կլինի, այ այդ դեպքում Google-ի թարգմանելու տեղին սեղմում եմ ու թարգմանում ա իմ համար, գովեստի խոսքեր ասում ու միշտ գրում ա սկզբից «Մաշալլա», այսինքն, էդ իրանց խոսքն ա, էլի, ոնց որ մենք ասենք «Փառք Աստծու», կամ էլ մենք ասենք «Ապրես», կամ ասենք «Մալադեց», մուսուլմանները միշտ ասում են «Մաշալլա»։ Շատ վաղ մեր հայերն էլ են այդ բառն օգտագործում, ասում են «Մաշալլա», այսինքն՝ «Փառք Աստծու»։ Շատ հիացած ա մեր Հայաստանով, մեր բնաշխարհով, վայ Մարինա ջան, էս ինչ լավն էր էլի էս պահը, էս կենացի վրա ինչքան շատ խոսեցինք։ Ինչ եմ ուզում ասել, սիրելի հետևորդներ ջան, բայց ես չգիտեմ, որ ես մեր բարբառով խոսում եմ, արդյոք օտարերկրացին, որ բացում ա իմ ալիքը, հետաքրքրում ա և ուզում ա նայի, արդյոք բարբառը Google-ը թարգմանում ա, թե ոչ։ Նաև ուզում եմ տեղյակ պահել, որ վերջերս YouTube հարթակը մի լավ ծրագիր ա կատարել, որ ամեն լեզուն, ամեն երկրի համար թարգմանում ա։ Այսինքն ես որ խոսում եմ հայերեն, թարգմանում ա օտարազգիների համար։ Եվ նաև, սիրելի հետևորդներ ջան, օտարազգի հետևորդներ ունեմ ու այդ առիթով ողջունում եմ իմ օտարազգի հետևորդներին։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, արևը կամանց, ոչ թե կամանց, այլ շատ եկին, այն մի կուռն ա անցկենում։ Ու յո գիտե ժամը 12-ն եկավ, էս ինչ շատ խոսեցի։ Պահքի էլ օր էր, սիրելի հետևորդներ ջան, պահքում ասվում ա, որ չի կարելի շատ ա խոսել, բայց թե մի որ պետքն ա, ոնց չի ասեմ, էս լավ խառնվել ա, էս բանը, դիմակը, ետ դնում եմ իմ ջեբումը, գիտեմ, որ չվակն իմ վրա է անգել ձեր հմա թե ոնց, որ արևն իմ աչքերը ծակում ա, ես ձեզ լավ չեմ տենում։ Դե հիմի նկարահանումը թե ոնց կլի, դե հենց էլ կվայելեք։ Էս բանը, կշեռքը պետքը չի մեզ, հա, էս որ պատրաստել էի, ապահով տեղ պահել եմ սաղ ձմեռը, լվացած, մաքուր, պլպլալ է, էյ, էյ, շա։ Էս լցնեմ, որ բերեմ, ջուրը թմամ եմ։ Ասեմ, որ ստի ցանց ա։ Ասենք, եթե ինչ-որ մի սենց դեպքերում, էս տիպի տեղերով, որ բան ա մնում, էդ սետկումը մնում ա։ Էս ուզում չեմ գետնի վրա դնեմ, լավ որ ստի դնեմ։ Հետո կամաց էս տեղը լցնեմ ստի, աչքիս տես աղցիկը մութն արևում այ, բայց թե բան չկա։ Էսա կգնամ արևկող տեղեր, սիրուն դեմքս կտենաք։ Գրում եք, որ մազերս հավաքեմ, դեմքս ծածկում ա, սիրուն դեմքս ծածկում ա, բայց էլ հետևորդներ ջան, էս առաջի մասը չի հավաքվում։ Հա, դե ասենք կարամ հավաքեմ կամ գլխարկ դնեմ, բայց էս շոկ ճճենին ինչ գլխարկ։ Հետո որ հավաքում եմ, այդ բրոչկաներով, էդ էլ չեմ ուզում։ Ծառի շևերի արանքն եմ ընկնում, բան, լում չի էլի։ Մի խոսքով, ես սովորել եմ, մի քիչ էլ կհամբերեմ, կերկարի։ Ուրեմն, մի քիչ նստվածքը մնաց, վայ, մութն արևում ա, ընդի, բան չկա։ Դե հիմի էտա տեհակ, ինչ արի, ինչ չարի, Մարինա ջան, որ գնամ արդեն տեղը սրսկելու, քու հարցի պատասխանը ընդի կտամ։ Հիմի կադրից դուրս եմ գալի, բերեմ էս ջուրը թմամ եմ, որ գործս անեմ, բայց մի նստի փակ եմ։ Ասեմ, որ ֆոտո էդքան էլ տհաճ չի։ Դե գնամ ջուր բերեմ, սիրելի հետևորդներ ջան։ Կշեռքն էլ հետս տանեմ։ Ահա, լոբի տակ չմնա։ Ահա, շատ լավ ա։ Իրա ցանցն էլ ա մաքուր, սիրելի հետևորդներ ջան, ջուր էլ լցրել եմ, էս ամանը 17 լիտրն ա վիրունում, ցանցը միջին թողում ենք, դա չի խանգարում։ Այսենց, ստիղային փակում ենք, ինչքան ուժներումս ուժ կա։ Ահա, էս էլ վեդրոն, ասեմ, որ լրիվ խառնվել ա, նստվածքը չմնաց, էդ փոշին լրիվ լուծվում ա, հմի միացնում եմ ակումուլյատորը։ Ահա։ Մի հատ փորձարկեմ, ստեղ ցնցողի վրա եմ դրել։ Լավ է։ Դե մի արդեն շտապում ենք սրսկելու ամենաառաջ դեղցենին, այնա որ ծանրն է։ Էս մի կորը նրա համար է, ուսը գցելու բաներ էլ ունի, բայց ես այս ծանրությունը չեմ կարա իմ ուսերի վրա տանեմ։ Ավելի լավ է սենց ձեռով պահեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, դե գնացինք։ Այս ինչ ծանրներ իսկականից։ Այ։ Այս եկա ծանր ամանների կալած։ Էդ այ կասի հասա։ Լավ, տենանք որտի վեր դնեմ։ Քանի որ ընդի ոտիս տակին բաներ կա էլի, այ ճուղ դենը գնա հլա այս անփուշ մոշնա։ Ոյ, հասցնեմ։ Ահա, այս վերև դնեմ։ Համնարդիվանը պետք է հանեմ, որ էսա ներկում ա էլի կապույտ գույնի։ Նարդիվանը պետք չի որ ներկվի։ Էդ օրը որ էտեցի պրծա խերով բարով, հետո ուրիշ գործերով էլ այս էլ ստի մնաց։ Համ ես բերեմ էս մի կուրը։ Էս տանիլդիմ արդեն վաղ չեն։ Է, խաղաղ գազներն էլ այտելու։ Էս էլ որ իստակից է, էս այն շևերը որ էն օրը էլ գեշ քամու հետ կռիվ տալով արի, էս էլ ներքև գցեմ ու արդեն սրսկեմ դեղցենին։ Մեղուներս քանդել են արկանոցի մոմը, հետո մի քիչ աշխուժ են, մի քիչ էս առաջ բաց անեմ։ Էս էլ էս։ Էս մոմն էլ տանեմ, արդեն հերիք ա։ Էն մնացածը մանրը մունդրն ա, էդ ինձ չի խանգարում։ Հա, ստի էլ կա, էս երկու հատն էլ տանեմ։ Էս ինչքան էլ շատ էր։ Էն ա որ ծառը լավ ենք պահում, սենց մեծանում ա, էլի։ Ծառը էն բանն ա, որ պետք ա պու ջուրեղի պես պահենք։ Հիմի էլ ոտիս տակին խանգարող բան չկա, դե որ պտտվիլ դիմ, ուշքս վերևը դիլիլ, որ վերև մտիկ անեմ էլի, էս սրսկելը շիլ չգնա, ճղկների վրա ալի։ Մի հատ էլ ստի մնաց, ես տենում եմ, է, որ ստի էլ կա։ Հիմի, սիրելի հետևորդներ ջան, սիրելի Մարինա ջան, մինչև գործիս սկսելը պատասխանեմ քո հարցին։ Նույնիսկ մի քանի անգամ գրառում էիք գրել էս մասին, սկզբից հարցրել էիք, ինչ ա, ինչի համար ա, անունը ինչ ա, էս պահին արագի մեջ ձեր հարցին պատասխանեմ, սիրելիս, հետո արդեն կսրսկեմ։ Լավն էն ա, որ քամի չկա, ռեքնակն էլ էսա կգա, երկնքի մեջտեղը կհասնու, ժամը 12-ն ա մոտիկանում, ես դեռ իմ գործի գնալուց 2 ժամ ունեմ, սիրելի հետևորդներ ջան, կհասցնեմ, էս էլ մոնտաժ կանեմ, որ ձեզ հասցնեմ այսօր։ Օրը շաբաթ ա, նորից եմ ասում, և բոլորիս բարի հանգստյան օրեր, բայց այդ հանգստյան օրերին, որ տանն ենք հլում, արդեն եթե դուք էլ իմ նման ունենում եք բաղ ու բաղչա, արդեն դրսի արևը կանչում ա մեզ, ում մոտ որ արևային եղանակ ա։ Իսկ ում մոտ էլ որ դեռևս ձյուն է նստած ա, սիրելի հետևորդներ ջան, գրում եք ինձ, որ մեր մոտ գարուն ա եկել, ձեր մոտ ձյուն ա, ձմեռ ա, ձյուն է նստած ա, շուտով ձեր մոտ էլ կգա։ Էս արևի ջերմությունը ձեզ եմ փոխանցում։ Վերջապես, Մարինա ջան, պատասխանեմ ձեր հարցին։ Ուրեմն, սիրելիս, էս կիրու ժանգառը, մենք մեր գյուղում կիրու ժանգառ ենք ասում, դա սովետական տարիներից եկած, իր անունը դա ա, բայց վերջերս, դե գիտեք, որ նույնիսկ քաղաքների, գյուղերի անունն են վերափոխում, էս դեղորայքի անունը դարձել ա Բորդո։ бордовый жидкость ռուսերեն, եւ հայերենով բարդովի լուծույթ, սիրելի հետևորդներ ջան։ Կարծում եմ, իմ հետևորդուհի Մարինան Ռուսաստանում է ապրում, ու շատ ուրախ եմ, որ ձեզ հետաքրքրել ա, հավանաբար այգի ունեք, ու ձեզ հետաքրքրել ա եւ ուզում եք ձեր այգին տեղը տեղին մշակեք։ Բարդովի ժիդկստն ա, Մարինա ջան, չգիտեմ, դուք հայ եք, թե ռուս եք, ինձ միշտ ռուսերենով եք գրում, բայց իմ վլոգը անգամ չգիտեմ, դուք թարգմանելով եք լսում, թե ոչ, ամեն դեպքում ես իմ հայերենով, իմ բարբառով այսօր վլոգ սարքեցի իմ եւ ձեր համար, եւ կարծում եմ ձեզ հասկանալի ա լինում։ Սա վաղ գարնանն ենք սրսկում ծառերին, այդ կիր ու ժանգառը, հիմա ասեմ, թե ինչ է կիրը, թե ինչ է ժանգառը։ Կիրը այն նյութն է, սպիտակ փոշի է, որով բոլորս էլ սիրում ենք, չէ՞, ընկույզի մուրաբա պատրաստել, կամ ծիրանի, կամ մեր սիրելի մրգերով ուզում ենք պնդացնենք մրգերը, որ մուրաբայի մեջ պինդ մնա, ձիգ մնա, կիրը առնում ենք, բերում ենք, մի հատ հանգցնում ենք, կա գործող կիր, կա հանգած կիր, մի խոսքով, կիր ու ժանգառը հենց դա է, կիրը դա է, իրա տերմինները հենց դա է, ինքը կիր է համարվում, սպիտակ կավճանման, ինքը փոշի է, իսկ ժանգառը պղնձարջազբն է, եթե ճիշտ եմ ասում, մի քիչ դժվար արտասանվող բառ է, պղնձարջազբ, ճիշտ ասեցի։ Եվ մի խոսքով, պղնձի ինչ որ հանքանյութերով, այդպիսի ինքը նյութ է, այդ կապույտ փոշին միախառնում են իրար, դրա համար էլ մենք ասում ենք կիր ու ժանգառ։ Մեծ այգիներում տրակտորներով են սրսկում այս դեղորայքը։ Ես ունեի 5 լիտրանոց սրսկիչ, հետո շատ երկար տարիներ օգտագործելուց հետո իր այս մասերը փչացել էր եւ այլն, հետո արդեն սա ունեմ, որը ինձ նվիրել է իմ հետևորդուհին, խնդրել էր չբարձրաձայնել անունը, սիրելի հետևորդներ ջան, եւ նորից ու նորից շնորհակալություն իմ սիրելի հետևորդուհուն, ողջույն սիրելիս, ինչպե՞ս եք, ինչպե՞ս է ձեր առողջությունը, օդային պաչիկներս։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, այսքան շատ խոսելուց հետո, չէի ասի, թե շատ ախոսեցի, ճիշտ է, այդպես ասում եմ, որ շատ ախոսեցի, նաև պահքի շրջանա չի կարելի շատ ախոսել, բայց շատ ախոսելը եւ այս ձևով զրուցելը լրիվ տարբեր հասկացություններ են, եւ հիմա պատասխանելով իմ սիրելի հետևորդուհի Մարինայի հարցին, արդեն սրսկեմ։ Ամբողջ ընթացքով ձեզ չեմ միանա, սիրելի հետևորդներ ջան, արդեն ձեզ պարզ եղավ։ Միացնեմ։ Եվ հենց այստեղից էլ արդեն սկսեմ։ Բոլորիս գործերը թող հաջողությունով պսակվի եւ թող գարունը բոլորիս համար բարով գա։ Ես պետք է ավելի մոտ գնամ եւ այսպիսով պետք է պտտվեմ ծառի շուրջ բոլոր։ Քամին այն կողքից է։ Ուրեմն ես պետք է այն մի կողքին կանգնեմ, որ եթե անգամ քամին իրա այդ, ամեն դեպքում այս ցողը շատ թեթև է, տանում է քամին, հիմա ես պետք է գամ այս կողքին կանգնեմ, որ իմ դեմքին չգա։ Դիմակը չեմ դնում, սիրելի հետևորդներ ջան, այս դեղորայքը թունավոր չէ, բայց թե ամեն դեպքում դեղ է։ Ամբողջությամբ ծառը կապույտ է ստանալու։ Ինքը ստեղ տեղեր ունի, մինչև 5 մետր գցում է ջրի շիթը դեղորայքով, մինչև 5 մետրը ջրի շիթը գցում է։ Այս ցածր տեղերին ցողով եմ անում, հետո արդեն այդ երկար շթով վերևի ճյուղերին կանեմ։ Գնանք, եկել ենք բաղչեն, էնիկուրը պրծել ենք, ամեն բան հերթով ա, հավերին որ ռավոդը բաց էի թողել, իրանք մի լավ քուջուջ են արել, խոտ են արածել, մի ցորեն տվի ետ իրանց տուն արի, զանգին ու զրանգին բաց եմ թողել։ Դե որ ասում եմ հերթով ա, գործերս որ հերթով անում եմ, սիրելի հետևորդներ ջան, դեղցնքին էլ եմ տեղը փչել, եկել եմ էս մի կողքը, տանձա, սերգևիլա, էն մի խնձորենին ա, էն էլ եմ էս տեղիցը փչել, հերթը հասել ա սրան։ Այս սենց էլ հաջորդաբար իմ սաղ գործերն անում եմ, սիրելի հետևորդներ ջան, դուք էլ հերթով, կարգով, շնորհքով բաժանորդագրվեք իմ ալիքին։ Վայ, քամի ա վիկենում, էս քամու հետ էլ, սիրելի հետևորդներ ջան, գործս պետք է անպայման շարունակեմ։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, որ իմ կատարած աշխատանքները բոլորդ էլ տեսնեք, տարածեք ձեր էջերում, լայքեք և լավ տողեր ուղարկեք, որպեսզի իմ ալիքը ավելի մեծանա ու մեր յութուբյան ընտանիքը ավելի բարգավաճի, սիրելի հետևորդներ ջան, ձեզանից շատ բան է կախված, գիտեմ, որ բոլորդ էլ ինձ շատ սիրում և հարգում եք և իհարկե դա փոխադարձաբար է, և այդ հարցով ինձ շատ օգնած կլինեք, երբ որ դիտում եք իմ ալիքը, չմոռանաք բաժանորդագրվել։ Երեկ որ եկա, տե հա, քամի ա, չեմ կարա այս տեղը սարքեմ, ռիսկի չդիմեցի, հա, հիմա էլ ոնց որ թե քամին վիր ա կենում, բայց թե գիտեք, էլի հետը կռիվ տալով կանեմ։ Էս մի ծառն ա մնացել, մնել էս մի կռանվեց, պապական տանձենին ա կենում, էս երկուսն ա տեղը բացարած ա, չուզեցի գնամ գործի գամ, հետո ոնց ասած մնել ըլամ ա թլիմ էլի էս գործին, հազիվ դեղոտ եմ, բաղջի շորերով եմ, էս մի երկուսն էլ հասցնեմ, պրծնեմ, դեռ մի ժամ ժամանակ ունեմ, հա, ինչ էի ուզում ասեմ, ուրեմն բացի որ քամի էր, նաև այդ քամին շատ ցուրտ էր, որ եկա այս մի ծառն է, տեցի, կեսը էտել եմ, կեսը կենում ա, հետո այս ամենահետաքրքիր պահը վրախեցի, որ ձեր հետ այս գործն անեմ, ձեր հետաքրքրությունը շարժեմ ու ձեր համար հետաքրքիր վլոգ բերեմ։ Հիմի էս տեղը ստի դրած ա, զանգին ու զրանգին կուշտ են, իրանց կաթն ու բրինձ եմ տվել, կերել են, հա, ես դեռ ոչ մի բան, ես կգնամ կաթ կխմեմ, դեղս ռսկելուց հետո միշտ պետք ա կաթ խմենք, սիրելի հետևորդներ ջան։ Հիմի թե ինչով եմ ուզում ձեր հետաքրքրությունը շարժել, այ էստեղ, որ մոշահավերի բունն ա, սաղ ձմեռս է հենց սարքած ստի կացել ա, բայց ձեռս հասնում չի։ Ու այս ճյուղը պետք ա կտրեմ, ավելորդ ա այս ճյուղը։ Ահա, որ գործս երեկ արի ու գործս կիսատ մնաց, հո չեմ թողալու կիսատ մնա։ Հետո որ էդ էլ էի բան, էս էլ չէի բերել, ու էլ ասի, դե լավ, էդ էլ էգուց կանեմ, մեկա գործս չեմ շարունակում։ Մի խոսքով, հիմի միշտ ասել եմ, որ էդ էլ ու վախտը պետք ա ծառի կենտրոնական մասը ազատ լի, ճիշտ ա, ես էս թողել եմ, քանի որ այդ վախտ էս կողքի ճյուղերը շատ փոքր էր, չէր հասկացվում, իրանք լավ ճյուղ կդառնան թե չէ, ու հիմա արդեն քանի որ ծառը փռվել ա, սիրուն ա իրա տեսքը, էս միջուկը ուզում եմ հանեմ, որը պետք ա արդեն էս էլեկտրական սղոցով կտրեմ, բայց ոչ թե էստեղ քոքից եմ կտրում, էս տարի քոքից չեմ կտրի, բերք կհավաքեմ, բերքից հետո նոր այ էս հատվածից կկտրեմ, խելոք մնացեք, նա գանձեր։ Հիմի մի քիչ վերևից ստիմ կտրել, որ ստի ճղկներ կա, վերին խնձորի բերքը երևում ա, էլի։ Այ թենց, հիմի մի հատ էլ ուշադիր նայեմ, որ ճիշտ տեղից կտրեմ, հանկարծ սխալներ չանեմ։ Հա, ամենաշատ խանգարողը էս մի կողքից ա երևում, դե ես տեսախցիկը նենց եմ դրել, որ ամբողջ տարածքը երևա, դե լավ կլիներ, որ օպերատոր ունենայի, ինձ նկարեր, չնայած թե այդ օպերատոր լինելը նույնպես շատ դժվար գործ ա։ Այ որ հյուր էի գնացել իմ համագյուղացու տուն կարևոր գործով, չէր ստացվել նկարահանումով, այդ պատճառով ձախողվեց իմ այդ լավ վլոգը, դե ոչինչ, նորից կփորձենք։ Մի խոսքով, ամեն գործ իր բարդությունը, իր թենց նրբությունները ունի։ ինչպես որ ծառի էտելը, սիրելի հետևորդներ ջան։ Շատերը կարող է մտածեն, ասեն, հա, դե կտրում ա, գնում ա, էլի, բայց ոչ, սիրելի հետևորդներ ջան, պետք է ճիշտ տեղից կտրենք, ճիշտ աշխատենք, որ ճիշտ արդյունք ստանանք։ Ահա, ճիշտ ա, մի քիչ էլ ափսոսում եմ, քանի որ արդեն վրին բերքը երևում ա, բայց այս ճյուղը քոքից կկտրեմ, իսկ աշնանը արդեն նորից եմ ասում, այ այստեղից կկտրեմ։ Դե ես գործս սկսեմ։ Այս մի կողմից ես թարս եմ կանգնում, ոչինչ, որ գործս անեմ։ Տարբեր կողմերից եմ տալի, որ ծառը չջլատվի։ Ահա, այսենց միջուկը հանեցի։ Մի հատ էս ցած դնեմ, որ կողքի բողբոջներին չվնասեմ։ Այս ոնց ա իրար մեջ մտել։ Այսենց, սիրելի հետևորդներ ջան, այսքան մեծ ճյուղքը կտրեցի, այս կողքը բերեմ, որ հասկանամ սրանից որն եմ կտրում։ Ինձ թվում ա, սա ստեղից կկտրեմ, էս էլ ստեղից կկտրեմ, այ հենց ստեղ խնձորի վերք ա երևում։ Այ թենց։ Էլի պետք ա ես վերևի մասում կանգնեմ, թե գնամ էն մի կողմ մտնեմ։ Ահա։ Հա, այ ստեղից ինձ ավելի հարմար եղավ։ Կարող ա կայնամ, ծառը բարձրանամ, նարդիվանը վերևը թողի, այ չեմ բերել։ Լավ։ Ոտիս տեղ անեմ։ Օպա։ Ահա։ Չէ, սխալ ոտս դրի։ Ահա։ Օպա։ Այս ինչ անհարմար է բարձրանալու համար։ Չէ։ Այս որ կողքից, որ կողքից։ Նորից ենք փորձում։ Չենք համարում, որ անհաջող էր։ Ուղղակի այս ձեռքս այս ա խանգարում։ Թե չէ, մի արանքից ես կմտնեմ։ Լա մի հատ էլ փորձենք, հա։ Կրկին փորձենք։ Կոլաների պրոբկի վրա գրած ա, չէ, կրկին փորձիր և կշահես։ Հիմա կրկին փորձում եմ։ Ուժերս հավաքում եմ։ Օպ։ Ահա։ Ինձ պետք ա, որ այ այս հատվածը կամ։ Ահա, փաստորեն ճարպկությունս չի կորել։ Շատ լավ ա։ Հիմի իմ ուզած տեղիցը կկտրեմ։ Մշահավի բունը մին հանեմ, հասել եմ ստի։ Ես այն մի տարի կարալյոկի ծառի վրիցը վիկալա, որ պհեմ սաղ ձմեռը, հետո տենց մնաց, ճիշտ ա, բայց սիրելի հետևորդներ ջան, ոչ մի թռչուն իր հին բունը չի գալի էլի ձու դնում, միշտ ինքը թազա բուն ա դնում։ Այսենց։ Քանի որ դրանից մի հատ էլ կար, եթե կհիշեք, մեկը վերցրի, որ պահեմ, այն մեկը թողի, հետո այդ մեկին էլ չմոտեցա։ Դրա համար հիմի էլ եմ վերցնում։ Այ էս էլ մի հատ էդի մկրատը տվեք, էլի պետք ա այդ էլ հետս բերեի։ Լավ, ուրեմն ինչ ենք անում։ Էս մեկը էս մասից ենք կտրում։ Էս էլ սա։ Հազիվ բարձրացել է, էն մի կողքինը էդի մկրատի էր, էլի, ոնց չբերի հետս, է, ջեբիս կդնեի, ասա, անուշ կա, մի ջեբիդ դրու է։ Ահա, էլ իջնողը չեմ, էն էլ ներքևից կքաշեմ, ոչինչ։ Էս մի ճյուղկը, սիրելի հետևորդներ ջան, մի քիչ տպա դեդն ա, տպա ձեզ ա։ Դրա համար սա իրոք էդի մկրատի ա։ Ուրեմն, չէ, անուշ աղջիկ, պետք ա իջնես, բայց էս մեկը կարամ սրանով կտրեմ, այ։ Ահա, всё։ Էս էլ էս, մի չուկա ահագին ազատեցի։ Մի քիչ շուտ անեմ, որ այդ տեղն էլ փչեմ։ Որ գամ տուն աշխատանքից արդեն հանգիստ ուրիշ գործ անեմ, էլի։ Էս ինչ ա, էս էլ կարամ այ սղոցով կտրեմ, հա, թե ներքևից քաշեմ։ Էս կքաշվի ինդեղից։ Աչքիս էս մի հատ էլ իջնեմ, մի հատ էլ բարձրանամ, որ իմ գործը ճիշտ անեմ։ Խնձորի ծառը շատ դիմացկուն ա, շուտ կոտրվող չի։ Դեղցի ծառն էլ էր դիմացկուն։ Փխրուն ծառեր կա, որ ճղկանը ձեռ ենք տալի, կոտրում ա։ Առ օրինակը, կարալյոկի ծառերը։ Մինչև բարձրանալս լաստյան տենամ, որ քաշեմ։ Կարա նստյան կտրեմ։ Հա։ Ինչու ոչ, այ սենց։ Բացեմ։ Դες այդ չեմ կարա, էլի տեղը փչեմ, պետք ա էտեմ, որ նոր տեղը փչեմ։ Էդ հենց։ Բայց որ բարձրանամ, ավելի հեշտ կլին։ Էդի մկրատն ա մենակ ինձ պետք։ Չբարձրանամ, էլի ասեմ, սղոցը տվեք։ Մի հատ էլ։ Արևը դիրա գալի շներիս։ Էս պետք ա ջևից չդնեմ, որ ջևից դնեմ։ Կարամ ջևից դրած բարձրանամ։ Խավերիս էդ ա ցորեն տվի տուն արի, երկու հատ ձու են ածել, բալի դե շտացնեն։ Կատարներում կարմրել ա։ Օպա։ Ստացվեց։ Ահա։ Բայց ոտիս տեղը լավը չի։ Այսենց։ Մինչև ոտիս տեղը լավը չլի, չեմ կարա գործ անեմ։ Մի հատ էլ ստեղից ու արդեն էդի մկրատի գործն անեմ, սիրելի հետևորդներ ջան։ Այս մեկը պետքը չի։ Ու սենց կետեմ ու կիջնեմ։ Այս մեկը այստեղից։ Շատ ճիշտ արի է, որ ծառը բարձրացա, դե քանի որ նարդիվանը չէի բերել, չգնացի էլ բերի ու սենց։ Էս էլ սա, էս էլ սա։ Սրա կոկողներն էլ ա լավը դերքի։ Տարին էլ լավն էլի, մեր արած գործի արդյունքը ստանանք էլի։ Մի քիչ հեռու այս միջուղքը ինձ կչարչարի։ Մի ձեռով համ պետք ա մեզ պհենք, հավասարակշռությունը պհենք։ Ահա, էդ էլ պոկվեց, շատ բարի։ Էս ինչ լավ արևը տքացնում ա, է։ Տեղը փչելու վաղն էլ թե քամի չարավ է։ Շատ լավ կլի։ Մտիկ չեմ արել, թե քանի րոպե եմ ձեր հետ խոսել, սիրելի հետևորդներ ջան։ Էն ա ես իմ գործին եմ կացել։ Շատ կլի, թե քիչ կլի, դրա տերը կլինք։ Բոլորիդ բարի դիտում եմ մաղթում և բարի գործեր։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ հիշվում է դարեդար։ Երնեկ նրանով իր գործով կապրի հավերժ դարեդար։ Բայց դե չարաճճի են էլ, այն փոքր երեխեքի պես։ Մեկ էլ տենում ես առանց պատճառ, ինչ որ մի բան են, չէ՞ անում։ Այս ինչ տեղս այն չէր, բայց թե ես պետք է իմ գործն անեմ, ձև չկա։ Այ թենց։ Ես իմ ուզածին հասնում եմ, դուք էլ հասնեք ձեր ուզածին, քանի որ խնձորի ծառն եմ էտում, սիրելի հետևորդներ ջան, այն հեքիաթի նման ես էլ ասեմ, էլի։ Երկնքից երեք խնձոր ընկավ, մեկը ինձ պատմողիս, մեկը ձեզ լսողիդ, մեկն էլ նոր բաժանորդագրվողին։ Այ, լավ էր։ Երբ որ մարդու գործը առաջ ա գնում, տրամադրությունն էլ ա տեղն ընում, էլի։ Լիզուն էլ ա բմբուլ կտրում, խոսքն էլ ա առաջ գնում։ Ներքևից քիչ հրև էր։ Էս էլ խոտերը մշահավի բնի։ Էս էլ ձգվեմ կտրեմ։ Ու էս էլ հլա։ Երկու ձեռով ճուղկը մի քիչ հաստա, բայց սղոցի էլ չէր էլի։ Ահա։ Այս էս տանին բերեմ, կկտրվի մի հատ էլ։ Անիրեն խիալացնում։ Ձենը գալիս ա։ Ահա, էդ էլ կտրեցի։ Մի ճղկան շալակն էլ ա։ Հա, սիրելի հետևորդներ ջան, մեր համոփոտով բարբառով խոսեցի ահագին։ Գիտեմ, որ շատերդ եք սպասում դրան։ Էս էլ ստեղ։ Այս ինչ դժվար էր։ Այ։ Այն երկու հատը արդեն ներքևից իջնեմ։ Այս կողքերը լավ է բացա։ Մնաց երկու ճուղկը։ Այս ծտի բունը, սիրելի հետևորդներ ջան, թես ինչ հետաքրքիր, հաստ ճղկանը դեմ արել, հետո հյուսել ա իրա բունը։ Էս էլ ֆող ա, հեսա, ֆողով բերել ա, ցխել ա խոտը, ոնց կանգնի, որ արևի շողքը թողա, թելեր էլ ա բերել, ահա, այս թելեր էլ ա բերել, մեշոկի թել ա։ Ահա, չեմ քանդում, սենց կթողամ։ Այս սենց, էս մոշահավի բունն ա, սիրելի հետևորդներ ջան։ Էս մի կողքին դնեմ։ Էս երկու ճուղկը սրանից ազատեմ։ Այն մի մեծ տանձենի կադրից դուրս կանեմ, սիրելի հետևորդներ ջան, որ ձեր ժամանակն էլ շատ չտանեմ։ Այստեղից ճկուն էլ ա խնձորի ծառը։ Փնջվել ա էդի մկրատս, էդ էլ պետք ա սրեմ։ Ու Հետո ես ասի հավ ա մնացել դռանը։ Էնքան ջուջու արի, որ սաղին տուն անեմ, էլի։ Որ իմ կարճ եղած վախտը շանուգել է փայ չլի։ Էս էլ։ Մնաց ես։ Էս էլ թե կտրեցի արդեն տեղը, կսրսկեմ, սիրելի հետևորդներ ջան։ Էս էլ հլա տենանք, ստի բերք կա։ Հա, այստեղ եմ կտրում։ Օ, էս ինչքան ա երկարել։ Հա։ Всё։ Էս մի խձորից առնել էտեցի։ Էս ծառը իմ պապայի նվերն ա, ինձ սիրելի հետևորդներ ջան։ Էս ճղկները հետո դիմ հվաքել, հիմա էս գործիքն իս բերեմ էս մի կուրը, դեղն էլ սրսկեմ, ապահով դնեմ։ Սանգի սրանգի, սանգի սրանգի։ Գիրուժան գարը սրսկեմ խնձորենուն, որ առողջ բերք ունենանք, համ էլ ծառն ա առողջ մնում։ Միացնեմ, այստեղից ա միանում, ու արդեն սրսկեմ։ Ես իմ գործը սկսեմ ու ձեզ էլ հրաժեշտ տամ, սիրելի հետևորդներ ջան, լավ եղեք և միշտ լավ գործերի մեջ եղեք, միշտ ձեր սիրելի գործերն արեք։ Չսիրելով գործ անելը, դա ամենավատ բանն ա, միշտ սիրեք ձեր կատարած աշխատանքները։ Իմ բախտիսն էլ քամին կտրվեց։ Զանգի զրանգի, լայն կողմ։